Հիմա արդեն անցնենք մեկի հաղորդմանը, հիմնական զեկուցողը Պետական եկամուտների կոմիտեի նախագահ Էդուարդ Հակոբյանն է, խնդրեմ պարոն Հակոբյան։ Շատ լավ, շնորհակալություն, հարգելի պատգամավորներ, սիրելի հարկվճարողներ, ներկայացնում եմ Պետական եկամուտների կոմիտեի 2025 թվականի տարեկան հաղորդումը։ Նշեմ, որ ըստ իս ամենամեծ ձեռքբերումը 2025 թվականի այն տեսլականի ու առաքելության ձևակերպումն է, որը որ մենք կարողացել ենք թիմով կոնսենսուսի գալ եւ դրա մասին առիթ ունեցել եմ խոսելու եւ առաջարկել եմ, որ այսուհետ ընդհանրապես բոլորը մեզ այդ երկու ուղենիշով գնահատեն, թե մենք ինչպես ենք աշխատում։ Մասնավորապես առաքելությունը ձևակերպել ենք այսպես. ապահովել արդար եւ թափանցիկ հարկային ու մաքսային միջավայր, խթանել կամավոր կարգապահությունը եւ ծառայել քաղաքացիներին ու բիզնեսին հանուն Հայաստանի առաջանցիկ զարգացման։ Եւ տեսլականը, որը պատկերացնում ենք մի քանի տարի հետո Պետական եկամուտների կոմիտեն ինչպիսի կառույց պետք է դառնա, դինամիկ զարգացող եւ առաջատար կառույց, առաջատարությունը ընդհանրապես ռեգիոնալ եւ համաշխարհային նաեւ, որը հայտնի է տեխնոլոգիական համարձակ նորարարությամբ եւ մարդակենտրոն մոտեցմամբ։ Այսինքն մենք այստեղ ֆիսկալին ավելացնում ենք զարգացմանը նպաստելու շեշտադրումը, հարկ հավաքելը վերափոխում ենք կամավոր կարգապահության եւ վճարման, արդարությունն ու մարդակենտրոնությունը դնում ենք մեր գործողությունների առանցքում, իսկ համարձակ նորարարությունը մեր գործողությունների հիմքում։ Հիմա անդրադառնամ այն հիմնական ցուցանիշներին, որոնք որ արձանագրվել են 2025 թվականին, իհարկե առիթ ունեցել ենք տարբեր քննարկումների ժամանակ անդրադառնալու, բայց ավելի համապարփակ փորձեմ ներկայացնել։ 2025 թվականին 2 տրիլիոն 725 միլիարդ հարկային եկամուտներ են մուտք եղել պետական բյուջե, բավական բարձր աճեր ունենք, 14%-անոց երկնիշ, ընդ որում էական է նաև, որ մենք գերազանցել ենք ինչպես ծրագիրը, այնպես էլ ճշտված ծրագիրը, բացի դա նաև գերազանցել ենք այն բոլոր կանխատեսումները, որոնք որ տարվա ընթացքում հարկերի հետ կապված արվել եւ հրապարակվել են։ Եւ այս սրա համար առաջին հերթին ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր բոլոր հարկ վճարողներին իրենց նմանատիպ համագործակցության համար եւ կանոնավոր կարգապահության էական բարձրացման համար։ Եթե փորձենք բաղդատել մասերի, հարկային մասով ունեցել ենք, այսինքն հարկային մարմնի կողմից մուտքերի մասով ունեցել ենք 14.5%-անոց աճ, իսկ մաքսային մասով 11.6%-ային աճ։ Ընդ որում շատ կարևոր է մենք հասկանանք տնտեսության համեմատ ինչ է տեղի ունեցել, այսինքն հարկեր հնարած ցուցանիշը ինչ փոփոխություն է կրել։ Էական աճ ունենք 2025 թվականին, 0.7%-ային կետ, հասել ենք 24%-ի, եւ մեր գնահատումները ցույց են տալի, որ այդ 0.7%-ային կետի մի առելի մասը, 0.4%-ային կետը հարկային վարչարարության արդյունավետության բարձրացման հետևանք է կամ այսպես կոչված նաև ստվերի նվազման հետևանք է։ Մյուս կարևոր ցուցանիշը, որը պարբերաբար խոսում ենք, որպեսզի հասարակությունը ընկալի, թե որքան ծախս է կատարում այն գործառույթների նկատմամբ, որոնք մենք իրականացնում ենք իրենց համար, հատկապես հարկ վճարողների համար։ Տեսեք, ծախս եկամուտ հարաբերակցության մասին է խոսքը, ես պարբերաբար հնչեցրել եմ այդ ցուցանիշը, 0.9 է, այսինքն յուրաքանչյուր 100 միավոր հարկի համար հասարակությունը կատարում է 0.9 դրամ ծախս, որպեսզի պատկերացնենք, թե ինչ է տեղի ունեցել, 24 թվականին դա 1.1 է եղել, եւ նույնիսկ եթե տարիներ էլ հետ գնանք, օրինակ ասենք 18 թվականին դա եղել է 1.8, այսինքն մենք կրկնակի ավելի ցածր հասարակության կողմից ծախսի մասին ենք խոսում 100 դրամ հարկի դիմաց։ Նաև իհարկե մենք ունեցել ենք վերադարձների բավական աճ հարկ վճարողներին, խոսքը ուրեմն 4.2% աճի մասին է, բայց այստեղ հատկապես ակնառու է հիպոթեկի տոկոսավճարների գծով եկամտային հարկի վերադարձների ցուցանիշը, 39.4%-անոց աճ ունենք, 96 միլիարդ դրամ 2025 թվականին, եւ իհարկե սրանից հետո անդրադառնամ նաև մեր վարչարարության արդյունքներին։ Վարչարարության տեսանկյունից էական կառուցվածքային տեղաշարժեր են տեղի ունենում։ Մենք կարողացել ենք 25 թվականին հարկ վճարողների մոտ այցելություններ ենթադրող ստուգումների քանակի նվազման պայմաններում ինչպես բացահայտումների, այնպես էլ մուտքերի բավական էական աճ էր գրանցենք։ Մասնավորապես, եթե խոսում ենք օրինակ համալիր ստուգումներից, թեմատիկ ստուգումներից, դրանց քանակները նվազել են, նաև օպերատիվ հեծախուժական միջոցառումների քանակներն են նվազել, դրան զուգահեռ մեծացրել ենք վերլուծական գործիքների դերը, որը ավելի շատ ենթադրում է հեռավար վարչարարություն, որը ավելի քիչ է խոչընդոտում հարկ վճարողի կյանքին։ Եվ կարգապահությունը բնութագրող այլ ցուցանիշներ էլ ունենք, մասնավորապես, եթե նայում ենք հաշվարկային փաստաթղթերին և ՀԴՄ կտրոնների քանակիներին, էական աճեր են գրանցվել 25 թվականին, ՀԴՄ կտրոններով 17.8%, հաշվարկային փաստաթղթերով 14.6%։ Սա նաև որոշակի երկու բան է հուշում՝ ստվերի նվազում և կարգապահության բարձրացում, բայց երբ որ դրա մեջ մի հատ էլ նայում ենք, թե անկանխիկ գործարքները ինչքան են աճել, մի քանի անգամ առաջանցիկ են աճել ընդհանուր աճից, քանակը անկանխիկ գործարքների 51.4%-ով է աճել, և հասույթն էլ 30.6%, ընդ որում համատարած ամբողջ Հայաստանով մեկ, այսինքն մենք խոսում ենք նաև ՀԴՄ կտրոններ պահանջելու մշակույթի զարգացման, ՀԴՄ կտրոններով տպելու մշակույթի զարգացման, հաշիվ ապրանքագրերը պատշաճ թողարկելու և գրելու վարքագծի հետ կապված։ Եվ սրան զուգահեռ նաև կուզեմ ստվերի ցուցանիշների մասին խոսեմ։ Ունենք բացահայտված 362 միլիարդ դրամ ստվերային շրջանառություն, եթե հարկի մասին խոսենք 124 միլիարդ, որը 30%-ով գրեթե ավել է 2025 թվականից, իհարկե վերականգնումներով 37 միլիարդ ունենք, և ընդ որում այս ամենը 22% օպերատիվ հետախուզական միջոցառումների նվազման պայմաններում։ Սա ինչու է հնարավոր եղել, որովհետև մենք էապես ավելացրել ենք թվային հետախուզության գործիքների դերը մեր օպերատիվ հետախուզական միջոցառումների մեջ, մասնավորապես եթե 24 թվականին 6-7% էր ընդհանուր ՕՀՄ-ների մեջ դրանց կշիռը, մենք հասցրել ենք 40% և ավելիի, ինչը նշանակում է, որ մենք կարողանում ենք համակարգիչներից, սերվերներից, cloud-ներից, տարբեր նմանատիպ սերվերներից մեր ծրագրային միջոցներով դուրս բերել են ստվերային շրջանառությունը, որը հարկ վճարողը թաքցնում է, և դրա համար ունենք այսպիսի արդյունքներ։ Եվ իհարկե մաքսային վարչարարության տեսանկյունից կարևոր առաջընթացներ ունենք, կուզենայի մի քանի ցուցանիշ հնչեցնել։ Հետբացթողումային հսկողության, այսինքն ստուգումների արդյունքում բացահայտումների 19%-անոց աճ ունենք, ունենք նոր համակարգ ներդրված ինքնաշխատ բացթողում, որը նշանակում է, որ առանց որևէ խոչընդոտի հայտարարագիր ներկայացնելով որոշ ուղղություններ ոչ ռիսկային են համարվում ու հանգիստ անցնում են մեր սահմանը և մաքսային գործընթացները, 0.06%-ից հասել ենք 8%-ի, և եթե խոսեմ ռիսկերի մակարդակների մասին, գիտեք, ունենք կարմիր, դեղին, կանաչ ռիսկի մակարդակներ, և այդ կանաչ ոչ զննման չենթակա ռիսկի մակարդակը 17%-ային կետով աճել է, այսինքն մեր ընդհանուր հայտարարագրերի մոտ 70% և ավելը կանաչ ռիսկի մակարդակով են արդեն, այսինքն մաքսիմալ արագ անցնում են մեր բոլոր մաքսային գործընթացները։ Իհարկե ունեցել ենք նաև խոշոր բացահայտումներ, անցած տարի կհիշեք մի սերվեր բացահայտեցինք, որտեղ 30 միլիարդից ավել թաքցված հարկեր ենք հաշվարկել, այո, ու այդտեղ յուրահատուկ էր հատկապես դեղատնային գործունեության բացահայտումը որպես ստվերում գործող ոլորտ կամ մի մասով ստվերում գործող ոլորտ։ Ունեցել ենք նաև խաղային ոլորտում էական բացահայտումներ, սպորտային ակումբներում էական բացահայտումներ, բայց նաև աչքի է ընկել մաքսային բացահայտումները։ Մենք սահմանին մաքսային կանոնների խախտման և մաքսանենգության դեպքերի բավական բարձր աճեր ունենք 2025 թվականին։ Իհարկե, ցուցանիշները լավ են, բայց կարևոր է նաև խոսել այն բարեփոխումների մասին, որոնք 2025 թվականին մենք իրականացրել ենք։ Մասնավորապես հարկային վարչարարության գործիքների կատարելագործման տեսանկյունից մենք ներդրել ենք ավելացած արժեքի հարկի ավտոմատ վերադարձի համակարգը։ Դա հնարավորություն է տալիս ոչ ռիսկային ավելացած արժեքի հարկերը, որոնք որ պիտի վերադարձվեն, շատ արագ վերադարձվեն, և մեր վերադարձների մոտ 8-9%-ը այս պահին այդպես էլ վերադարձվում են, ու մեր թիրախը նա է, որ մենք դրանք պարբերաբար մեծացնենք այդ ավտոմատ վերադարձները, որպեսզի այն սուբյեկտները, որոնք ռիսկային չեն, իրենց ֆինանսական միջոցներ իրենց ձեռքում լինի, հնարավորություն ունենան բիզնեսը շարունակաբար ավելի արդյունավետ վարել։ Մյուսը հսկիչ նշանների, այս սրանց QR-ների համակարգի մասին է խոսքը, թվային դրոշմավորման, այստեղ մեծ կատարելագործում ունեցանք, հատկապես ամբողջական հետագծելիության համակարգը ներդրեցինք, ինչպես նաև գները վերանայվեց 1 դրամով դեպի ներքև, 3,5 դրամից նվազեց 2,5 դրամի եւ այստեղ էլ բազմաթիվ քննարկումներ ենք ունեցել դրա հետ կապված։ Մյուսը մեր արհեստական բանականության գործիքների ներդրումն է, որը հնարավորություն է տալիս ապրանքների շարժը, ինչպես նաև վաճառքների անոմալիաները բացահայտել տնտեսությունում։ Անցած տարի ենք ներդրել ու այս տարի մեծ թափով օգտագործում ենք։ Մյուսը խաղային օպերատորի մասին արդեն խոսեցինք եւ անցած ամբողջ տարվա ընթացքում ինտենսիվ զբաղված ենք եղել դրանով եւ այս տարի բավական մոտ ենք նրան, որ արդեն ունենանք խաղային օպերատորը։ Եվ իհարկե առաջին անգամ ուրեմն ստացել ենք 4 տասնյակից ավել երկրներից ֆինանսական հաշիվների մասին տեղեկատվություն, այսինքն մենք արդեն սկսում ենք արտաքին աշխարհի տեղեկատվությունը օգտագործել մեր վարչարարության մեջ։ Քաղաքացիների ու բիզնեսի կազմակերպման համար նոր թվային պլատֆորմներ ենք ստեղծել կամ աջակցել դրանց ստեղծմանը, մասնավորապես նպաստների վճարման թվային պլատֆորմն է, հարկային ռեզիդենտության տեղեկանքի տրամադրման, աշխատանքային պայմանագրերի կնքման եւ առողջության համընդհանուր ապահովագրության վճարների վճարման նոր թվային պլատֆորմները։ Բայց բացի դա նաև եկամուտների հայտարարագրման մասով կհիշեք, որ մեծ բարեփոխում տեղի ունեցավ եւ անցանք նախալրացման եւ իհարկե նաև տվյալների ավտոմատ ստացման համակարգերի ընդլայնման եւ մենք արդեն այս պահի դրությամբ բավական ընդլայնել ենք այդ ավտոմատ ստացման շրջանակը, օրինակ սոցիալական օրինակ կենսաթոշակների սոցիալական նպաստների մասով ավտոմատ տվյալների ստացումը, օրինակ բանկերից արդեն թեստավորել ենք ավանների տոկոսների վերաբերյալ տեղեկատվության ստացումը, նաև այս վերջերս հրապարակեցինք, որ լիազորի ինստիտուտն ենք ներդրել, որպեսզի մարդիկ կարողանան լիազորված անձի միջոցով հայտարարագիր ներկայացնեն ամբողջ աշխարհից առանց նույնիսկ հատուկ Հայաստանի Հանրապետությունում լինելու։ Մյուսը մաքսային ռեֆորմների խումբն են, ներդրվել է ուրեմն էլեկտրոնային ծանուցումների համակարգը, որը թույլ է տալիս մաքսային գործառույթները կատարել հեռավար եղանակով, ներդրել ենք 24/7 ռեժիմ արտահանողների համար, այսինքն արտահանողներին սպասարկում ենք 24/7 ռեժիմով, ինքնաշխատ բաց թողնման մասին ասացի, անցած ամբողջ տարվա ընթացքում մաքսային ռիսկերի համակարգն ենք համապարփակ վերանայել, որոնց արդյունքում էապես նվազել է մաքսային գործընթացների ժամանակատարությունը, իսկ կանաչ ռիսկի մակարդակը արդեն նշեցի, հասել է 73%-ի, եւս մեկ ցուցանիշ ավելացնեմ իմ հնչեցածներին, զնման ցուցումով կարմիր ռիսկի մակարդակը 9%-ից նվազել է 5%-ի, այսինքն մեր ընդհանուր հայտարարագրի ընդամենը 5%-ն է զնման ենթարկվում, որը միջազգային լավագույն ստանդարտներին համահունչ է։ Եվ իհարկե բոլորովին վերջերս երևի կլինի 2 ամիս արդեն Exim հարթակ ենք թողարկել, հասանելի է բոլոր արտահանողներին, ներմուծողներին, բրոքերներին, դա անցած ամբողջ տարվա ընթացքում մշակել ենք եւ այդտեղ մեր արտահանողներն ու ներմուծողները մաքսային ընթացակարգերի, օրենսդրության, իրենց կողմից վճարվելիք հարկերի եւ այլ վճարների հետ կապված ամբողջական տեղեկատվություն կարող են ստանալ ցանկացած ԱՏԳ կոդի մակարդակով։ Եվ միջազգային համագործակցության ոլորտում ինչ առաջընթաց ենք ունեցել անցած տարի, եւ ես ինքս նաև զեկուցել եմ այստեղ, Երևանի արտաքին տնտեսական գործունեության կենտրոնի վարկն է ստորագրվել, այս տարի նաև վավերացվեց, ինչպես նաև դրամաշնորհը, որը ըստ էության այս ապաշրջափակման քաղաքականության կարևոր տարր է, լոգիստիկ կենտրոն ստեղծել Հյուսիս-Հարավ ճանապարհի հարևանությամբ Պռոշյան գյուղում։ Մյուսը Վրաստանի հետ համատեղ կետի ստեղծման աշխատանքներ ենք տանում ինտենսիվ, մեր հարևան Իրանի հետ մաքսային տեղեկատվության փոխանակման համակարգ ենք թեստավորում այս պահին եւ իհարկե Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ ակտիվ համագործակցություն ենք մեկնարկել մի քանի ուղղությամբ։ Մեկը ուրեմն վերապատրաստումներն են մեր մաքսային ծառայողների, մյուսը արհեստական բանականության ուղղությամբ կրթության պրոյեկտներն են, երրորդը սարքավորումների տրամադրումն են, որոնց մասով արդեն պայմանավորվածություններ ունենք, որ մեր մաքսակետերում ունենանք ամերիկյան սարքավորումներ, եւ չորրորդը այն մոնիտորինգի կենտրոնի ստեղծումն է, որը այս տարի բացվեց, նաև հնարավոր է հետևած լինեք, որով արդեն մենք հնարավորություն ունենք անկախ առանձին թիմի միջոցով բոլոր սահմանները իրական ժամանակի ռեժիմով վերահսկել։